Բարիերեկո, AMGA, Armenian Media Group of America հերոստանգերության եթերում հայ շոուն է Հովհանես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դադարից հետո ես կներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. The new management of Vivaldi Florist and Gifts is introducing exceptionally beautiful floral arrangements which will make your special event truly incredible. We offer delivery in all of Los Angeles. We are located at 536 North Glen Oaks Boulevard, Burbank, California. Call us at 818-955-8686. Vivaldi Florist and Gifts. Make your day incredible. Ջահեր քեզ մնա, ծերություն դնա, աշխարհը քուչ է, քեզ է չփամսիմ շուտ ասի. Hey! I am a disco dancer. 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net. Երևան Printing. Վերադարձանք ստուդիա եւ հիմա ճիշտ պահն է ներկայացնելու իմ այսօրվա հյուրին։ Մենք այսօր հյուրն գալել ենք երգիչ, երգահան, հեղինակ կատարող Մարգարիտա Խլղատյանին կամ բեմական անվամբ Մեգի։ Բարի երեկո։ Բարի երեկո, Հովհանես ջան։ Ինչպե՞ս եք, Մեգի։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Խնդրեմ։ Եվ ուզում եմ միանգամից սկսել իմ շնորհավորանքով։ Տեղեկացնեմ մեր հեռուստադիտողին, որ Մեգի սիրո հեքիաթ երգը արժանացել է միջազգային մրցանակի, մրցանակաբաշխություն, որը տեղի է ունենում Հայաստանում, այդ մրցանակաբաշխությանը մասնակցում են ամբողջ աշխարից, ինչու եմ ես ամենը ասում, որովհետև մեր հայրենակցուհու երգը, սիրո հեքիաթը արժանացել է բարձրագույն մրցանակին և համարվել է լավագույն հեղինակային երգ։ Ես ուզում եմ խոսենք երգի ստեղծման մասին, ինչպես ստեղծվեց երգը։ Սիրո հեքիաթ երգի մասին։ Այո, սիրո հեքիաթի մասին է խոսքը։ Շատ հետաքրքիր անակնկալ էր ինձ համար, որովհետև Facebook-ում ես կարդացի այդ բառերը եւ այնքան հուզվեցի, այնքան ճիշտ էր նկարագրած սիրո մասին այդ ամեն ինչը, որ ասեցի, այսով որ գրել ես բանաստեղծություն, ինչքան խորն է այդ ապրումների մեջ եղել, որտեղ ովքեր որ սիրել են, անպայման այդ ամեն ինչը զգացել են իրենց կյանքում, եւ երկ ծնվեց, իսկապես միանգամից երկ ծնվեց, ասեմ, որ իմ մոտ ճիշտ ասած երկի բարերը շատ մեծ նշանակություն ունեն, որտեղ ես բարերից եմ ոգեշնչվում, և կարծում եմ, որ երկից առավել խոսքերի արժեքն է երկի մեջ, որ պետք է քո երկը տեղ հասցնի։ Երաժշտությունն էլ է շատ կարևոր, շատ, բայց բառերն էլ են շատ կարևոր, ես արժևորում եմ բառերը։ Facebook-ում գրված էր ուրիշ մարդու անուն, ես կապվեցի այդ անձի հետ և ասեցի, ուզում եմ երկ գրել, կարելի է,
Եվ ինքը ասաց, որ կարելի է, միայն պետք է գրեք իմ անունը, ասացի օքեյ, կգրեմ ձեր անունը, եւ տեսահոլովակը նկարվում է, Վազանդրասն է խաղում Մարինե Մինասյանի հետ, եւ այդպես ամեն ինչ նորմալ ընթանում է, ես դրանից հետո նկարանում եմ պատգամ տեսահոլովակը, պատգամ հայության, որ նվիրված էր ցեղասպանության 100-ամյակին, բայց իհարկե այդ երգը ես շուտ էի գրել, տեսահոլովակի համար գիտեք բյուջե է պետք, եւ վերջապես այդ գումարները, երբ որ ես կարողացա տրամադրել այդ տեսահոլովակին, Վազանդրասի հետ մտահղացում ունեինք, որ պատգամ հայությանը պետք է Սիրո Եկյաթը պետք է նկարվեր եւ նկարեցինք, այնուհետեւ պատգամ հայությանը երբ որ նկարեցինք, Վազանդրասն ինձ զանգում է, ասում է, ես քո համար երկու լավ նորություն ունեմ եւ մեկ վատ նորություն ունեմ, ես էլ ասում եմ, օքեյ, ի՞նչ վատ նորություն, սկսի վատից, ասում է, ինձ զանգել է դերասանուհի Ալը Թումանյանը եւ ասել է, որ այդ Սիրո Հեքիաթ ստեղծագործության մասին է խոսքը, որ բառերի հեղինակը ինքն է, ես ապշել եմ ու փորձեցի կապվել այդ Facebook-ում այդ անձի հետ, եւ այդ անձը չկար, Facebook-յան էջը չկար, ես էլ fake-երի մասին ասեմ, կամ ինչ որ վատ գործերով զբաղվողների մասին ասեմ Facebook-ում, եւ ինձ համար մեծ դժվարություն եղավ, որ պետք է անպայման փոխվի բարերի հեղինակ, եւ ամիջապես կապնվեցի դերասանուհի Ալը Թումանյանի հետ, նախ իմ չգործած մեղքի համար ես նախ ներողություն եմ խնդրել, եւ շատ շատ կուզենայի, որ այս մասին նշվեր, եւ շնորհակալություն, որ ինձ առիթ ընձեռնվեց այս մասին խոսելու, որտեղ ես շնորհակալություն եմ հայտնում Ալը Թումանյանին իր հոյակապ բարերի համար, որ ինձ ոգեշնչեց այդքան գեղեցիկ երգ գրելու համար, եւ ես նույնպես շատ ուրախացա, որ վերածնունդ միջազգային մրցույթում դա արժանացավ առաջին մրցանակի, եւ ասեմ, դա մի տարի առաջ էր նույնիսկ, այդ մասին ուղղակի ես չեմ էլ խոսել, շատ չեմ սաբանվել, ոչինչ, մենք չենք ուշացել, կարծում եմ մի տեսակ է, շատ այսպես ամաչում եմ, շատ բաներ ասեմ, դե այդ մասին մենք պետք է խոսենք, դուք պետք է հաղթեք, մենք պետք է ներկայացնենք, ես ասում եմ, եւ ես ամեն ինչ արեցի եւ տեսահոլովակի մեջ, եւ ընդհանրապես փոխվեց ամեն ինչ, որ բարերի հեղինակը Ալը Թումանյանն է, եւ շատ շնորհակալ եմ, որ նաեւ իրեն էր երկը շատ դուր եկել, շատ լավ, եւ ես չէի իմացել, որ իր բարերն են, երկը ստեղծվել էր, բայց հետո պարզվելուց հետո, որ իր բարերն են ու իրեն էլ դուր էր եկել, ես անչափ ուրախ եմ դրա համար, շատ լավ, թույլ տվեք չընդհատելով շնորհավորել նաեւ իմ հրաշք գոլեգային, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի, ես այդպես եմ կոչում նրան, Ալա Թումանյանին, եւ ասել, որ այս հաջողությունը Մարգարիտա կիսում է նաեւ ձեզ հետ, Ալա, այո, ուսամ, որ Ալան շուտով կհյուրընկալվի եւ մենք կխոսենք նաեւ այս մասին, այո, շատ հետաքրքիր էր, հետո այդ տեսահոլովակն էլ շատ գեղեցիկ սցենար մտածվեց, Վազանդրասն է խաղում, մեր շատ շնորհքով դերասան է Մարինե Մինասյանը, նույնպես շատ շնորհալի դերասանուհի է, ես անչափ ճիշտ ասած դերասանների ընտրությունը ես կանգնեցի Մարինե Մինասյանի վրա, եւ կարծում եմ, որ ինքը շատ լավ կատարել է իր դերը, շատ լավն է, սերը մի մարմին է, մի սիրտ, մի հոգի, երբ չունես պահանջ ուրիշ ոչ մեկի, սերը դավաճան է, մնում ես մենակ, եվ նա քեզ թողնում է կիսատու դատարկ, սերը չխոսքան է, լալկվում է լեզու, եվ միայն ժպտում են աչքերդ փայլում, սերը ափսոսանք է, ես թափություն, թուլություն է ուժը եւ հավերժություն, thank you.
Վազանդրիասը եւ Մարինան երկուսն էլ տաղանդավոր մարդիկ են եւ եթե չեմ սխալվում Վազանդրիասը նաեւ Ջութակահարը ֆիլմում է Այո, Ջութակահարը ֆիլմում էլ է ինքը նկարավել եւ ընտրությունը նույնպես էլ իմն է եղել Ես այս առիթով էլ ունեմ նորություն հայտնելու մեր հերոստատիտողին որ այստեղ Կալիֆոռնիայում Գրանադայում տեղի ունեցել միջազգային փառատոն կարճամետրաժ ֆիլմերի միջազգային փառատոն որտեղ մեր հայրենակցուհի Մեգի այդ գեղեցիկ ստեղծագործությունը որը կոչվում է The Violinist այսինքն Ջութակահարը Ֆիլմը արժանացել է բարձրագույն մրցանակի իր բարձրագույն էսթետիկայի համար եւ գեղեցիկ երաժշտության The Best Short Film ճանաչվել է լավագույն կարճամետրաժ երաժշտական ֆիլմ, որի առիթով կրկին ընդունեք շնորհավորանքներս։ Շնորհակալ եմ եւ անպայման ուզում եմ նշել Ֆիլմի մտահղացումը եղել է շատ տաղանդավոր ռեժիսոր Սուրեն Թադևոսյանինը, ով իմ բոլոր տեսահոլովակների հեղինակն է, նախաձեռնությունը նույնպես եղել է իր կողմից, ես ուղղակի ցույց էի տվել իմ երկերը եւ այս երաժշտությունը կոչվում էր Կարոտ, որտեղ իրոք կարոտի երաժշտություն էր ստեղծվել իմ մեջ, բայց ինքը Իմ առաջին տեսահոլովակը, որ նկարանել է մայրիկ, նկարանել է Միացյալ Նահանգներում, հետո ես Հայաստան գնացի, մենք պլանավորել էինք նկարել երկու տեսահոլովակ, որը էլ իմ գրած երկերի հիման վրա էր, Երևան եւ Գյումրի, մենք նկարահանեցինք այդ երկու տեսահոլովակները, եւ հետո, երբ որ ինքը պետք է գար Միացյալ Նահանգներ եւ ֆիլմ նկարեր Before I Die, որի մեջ մեր ճանաչված դերասաններն են մասնակցել եւ այլն, ինքը ասեց, որ եթե պլաններ ունես տեսահոլովակի, ես գալու եմ, ասի այո, միա տեսահոլովակ ուզում եմ նկարեմ, դու ես դու երգը, որելի շատ գեղեցիկ տեսահոլովակ է իմ կարծիքով, շատ հաճելի երգ է, շատ գեղեցիկ բառերով, բայց երբ որ ինքը եկավ այստեղ ու այդ տեսահոլովակը պետք է նկարեր, ինքը ասեց Մագի, ճիշտ ասած, քո կարոտ երաժշտությունը շատ եմ սիրել, նույնիսկ սցենար եմ մտածել, բայց ես ասի, չէ, Սուրեն ջան, բյուջեի տեսակետից ես մի տեսահոլովակ եմ նկարելու եւ այլն, դե ասեց, ուզում եմ, որ անպայման, հետո ամուսնուս հետ խորտակցեցի, ասեց, եթե ցանկություն կա, ոչինչ, թող նկարի եւ մենք որոշեցինք ես ու ամուսինս, որ նաեւ այդ նկարանվի եւ անչափ շնորհակալ եմ, որ սա նկարահանվեց, գիտես, Հովհանես, մի տեսակ, ես չէի պատկերացնում, որ այսպիսի ընդունելություն պետք է ունենա, սցենարը ինքն իրենից շատ գեղեցիկ էր, և շատ ուսուցողական էր, և շատ այսպես հոգուն դիպչող երաժշտություն էր, և նաև խաղը վազի լավն էր, ինձ թվում է երևի սցենարն էլ է շատ հաջողված և բոլորս էլ շատ ուզում էինք, որ լավ ստացվեր, ամենքս ամեն ինչ արեցինք, որ ֆիլմը ստեղծվի և ստեղծվեց, և ես չէի պատկերացնում, որ կարող է 20 միլիոն մարդ Facebook-ում այս տեսահոլովակը դիտի և այսպես մեկը մեկին շեր անեն, նույնիսկ բլոգերներ բաց են դնեն, ես շատ այդպես ժամանակ էլ չունեմ հետաքրքրվելու։ Շատ լավ, եւս մի անգամ թույլ տվեք շնորհավորել ես արդիվ եւ ուզում եմ խնդրել ձեր թույլտվությունը ընդմիջվելու համար շատ կարճ ժամանակով, որպեսզի մեր հանդիսատեսը հնարավորություն ունենա դիտելու հատվածներ վերնշված մեր երաժշտական տեսահոլովակից։ Մնացեք մեզ հետ։
Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենա կամ փոխարինել ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշված ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com Մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenoaks Boulevard, Burbank, California։ Կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ, գեղեցկացրեք ձեր օրը։ Ջահել չես մնա, ծերություն դրա, աշխարը խուչը, կեզ է չմնա։ Հազար 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net Երևան Printing Մենք վերադարձանք ստուդիա և ես ուզում եմ տալ իմ հաջորդ հարցը։ Ընդհանրապես, ինչն է ձեզ տրամադրում ստեղծագործելու, ստեղծելու նոր գործ։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, Հովհաննես ջան։ Այն ամբողջը, ինչ որ ինձ հետ կատարվել է, ես չեմ ուզում անդրադառնամ, գիտեք, մարդու մոտ լինում են շատ շրջադարձային պրոցեսներ իրենց կյանքում, հոգու մեջ, ընկերության մեջ, հարազատության, հասկանում եք, այդպիսի աննախատեսելի բաներ են լինում կյանքում, որ դա անբացատրելի է։ Եվ ես երբեք չէի պատկերացնի, որ ես կարող է 28 տարեկանում զրկվեմ իմ ծնողներից, ունենամ այդպիսի ողբերգություն, որին ես երբեք պատրաստ մտքիս ծայրով էլ չի անցել։ Գիտեք, ամեն մարդ մի ձևի է տանում, եւ ողբերգությունը, եւ ուրախությունը։ Ես ծանր եմ տարել, չգիտեմ, չեմ ասում, որ ես ծանր եմ տարել, մյուս ողբերգություն ապրողը ծանր չի տարել։ Չէ, բայց սա անհատական է։ Անհնար է, ես շատ չեմ հաշտվել մինչև հիմա իմ ծնողների կորուստի հետ, ես անընդհատ զգում եմ իրենց կարիքը և իրենք անընդհատ ինձ հետ են։ Եվ կուզեիք, որ հիմա նրանք ողջ լինեին և տեսնեին այն հաջողությունը, որին դուք ասել եք նաև որպես երգչուհի, որպես ստեղծագործող։ Չէ, ասի թե կուզեի տեսնել իմ հաջող, իրանք շատ լավ գիտեին, որ ես կյանքում կգտնեմ իմ տեղը, ինձ այդպես էին դաստիարակել։ Եվ ես շնորհակալ եմ իրենց, որ ես այսպիսի մարդ եմ մեծացել և պարզապես կուզենայի, որ տենց ողբերգական չմահանային։ Ես չեմ ուզի, որ դուք շատ հուզվեք, մեգի, անցնենք առաջ։ Անխոս, պարզապես փորձեք ձեզ մխիթարել այնքանով, որ եթե հավատում եք հոգու գոյությանը, վստահ եք, որ նրանք դիտում են ձեզ, նրանք տեսնում են, նրանք անդհատ ձեզ հետ են, նրանք… Իրենք անդհատ ինձ հետ են։ Վերջ։ Ես ոչ մի վարկյան առանց իրա չեմ ապրել իրենց իմ կյանքը։ Սա է, սա է, հիշողության մեջ եմ արդա ապրում։ Իհարկե, այո։ Եվ իմա այդ 10 տարվա ենտեղի կյանքը, ասեմ շատ վատ, որովհետև
ոչ մեկը գյումրեցին չէր սպասում այդպիսի ահավոր ողբերգության, և ոչ մեկն էլ չէր ուզում հեռանար իր քաղաքից, և հույսով սպասում էր։ Բայց եկավ մի պա, որ 10 տարուց հետո նաև քաղաքական շատ իրադարձություններից հետո ես մտածեցի, որ այստեղ չեմ ուզում երեխաներ մեծանան, և որոշեցինք մեր կյանքը շարունակել արտերկրում, և այստեղ էլ էմիգրացիան, գիտեք, հեշտ բան չի, էլի շատ դժվարությունների միջոցով կարողացանք այսպես լավ թե վատ մեր ընտանիքը համախմբել, մի բանի հասնել։ Իսկ այդ երաժշտությունը ոնց ծնվեց, ես չգիտեմ, ես մայրիկ երգի երաժշտությունն եմ գրել և նաև բառերը, ես հոպան ստեղ չեմ, բայց ներշնչանքը, անչափ մեծ ցանկությունը ինձ թվում է կհասցնի արդյունքի, և երկի երաժշտության նկատմամբ իմ անչափ մեծ սերը և թագուն երազանքը երգչուհի դառնալու, գուցե արդեն իմ կյանքի երկրորդ կեսում գլուխ բարձրացրեց, որտեղ ինչ-որ ձևով ես կարողացել էի մնացած բոլոր պարտավորությունները կատարել, վերջացնել և վազել իմ երազի հետևից։ Շատ լավ, և իհարկե ձեր անսպառ էներգիան։ Եվ այո, և ես չեմ դադարում երազել, առանց երազի չի կարելի ապրել, և հեչ կարևոր չի դու ինչ տարիքում ես, եթե երազում ես, և փորձում ես այդ տեսլականը քո մտքերով ուղորդել դեպի այնտեղ, որտեղ դու ուզում ես, և եթե աշխատասիրություն հանդես բերես, ես կարծում եմ կհասնես քո նպատակին։ Համենայն դեպս իմ նպատակը չի եղել, որ ես անպայման բեմ բարձրանամ, անպայման երգչուհի դառնամ, իմ կոչումը դեղագործությունն է, Փարկասո ես այստեղ իմ մասնագիտությունը պաշտպանել եմ, ես ֆրանսերենով եկել եմ այս երկիր, ֆրանսերեն իմացությամբ ես նաև սովորել եմ անգլերենը, անգլերենով իմ քննություններն եմ հանձնել, Փարկաստո տիրապետում եմ անգլերենին, հայերենին, ռուսերենին, ֆրանսերենին, 4 լեզու։ Այո, և նաև երազում եմ ֆրանսերեն լեզվով երգել, որտեղ ֆրանսերենն իմ մեջ այնքան է նստած, ես անգլերեն շատ լավ խոսում եմ, բայց ֆրանսերենով իմ ակցենտը չի զգաց։ Այո, երբ ես ներողություն, երբ ես ուսումնասիրում էի ձեր մասին նյութերը, ես հասկացա, որ դուք ավարտել եք ֆրանսիական թեկումով դպրոց։ Իսկ 10 տարի եղել եք այդ միջավայրում, և այստեղից է գալիս ձեր ֆրանսերենը, և իմացությունը, և սերը դեպի ֆրանսերեն լեզուն։ Եվ ֆրանսերեն լեզուն, և ֆրանսիական երգն ու երաժշտությունը, իմ ֆրանսերեն ուսուցիչի դերը, ով հետո ֆրանսական թեկումով դպրոցի դիրեկտորը դարձավ, Մարտին Փաշյանի ազդեցությունն էլ շատ մեծ է իմ աշխարհայացքի տեղավորման գործում։ Սպասենք նոր երգի, որը կհնչի ֆրանսերեն լեզվով։ Մենք ես ունեմ պլաններում, իհարկե։ Շատ լավ, խոստացել եք։ Իհարկե, անպայման։ Շատ լավ։ Եվ Ազնավուրի դերը, Էդիթ Պիաֆի երգը, այդ երգերի վրա ենք մեծացել։ Պիտոզներ, այո։ Եվ ես հիշում եմ, որ ես փոքր էի, 5 տարեկան ու Ռոզի Արմենի նման երգում էի իր երգերը։ Մի խոսքով ֆրանսերեն ես շատ եմ սիրում, դարպես ֆրանսիայի նկատմամբ իմ երազանքն է եղել, և ցավոք սրտի կյանքի պրոբլեմները այնքան շատ եղան իմ կյանքում, որ ոչինչ, երևի թե հերթը կհասնի նաև իմ երազների երգիր գնալու, որ ֆրանսիան է։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենական փոխարինը ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշված ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors, կամ այցելեք www.giannimotors.com, մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆորնիայի տարածքով։ Gianni Motors. Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն, տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536
North Glenox Boulevard, Burbank, California. Կամ զանգահարեք 818-955-8686 Վիվալդի ծաղկի սրահ։ Գեղեցկացրեք ձեր օրը։ Ջահել չես մնա, ծերություն դնա, աշխարհը քուչել Superior pharmacy, Superior pharmacy, let's shoot us. Superior pharmacy, Superior pharmacy. I am a disco dancer. Hey! I am a disco dancer. 1985 թվականից սկսած Երևան Printing դապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing Ընդհանրապես բոլոր այն արվեստագետները, ովքեր ավելի ուշ են սկսում արտահայտվել արվեստում, հա, հանդես գալ, ներկայանալ, նրանք ունենում են որոշ դժվարություններ։ Այ ինչ տեսակ դժվարություններ ունի Մեգին, որպես երգչուհի, որպես կոմպոզիտոր, դուք ճանաչված եք, բոլորը ձեզ սիրում են, բոլորը ձեզ ընդունում են, բոլորը ձեր ընկերներն են, դուք շատ մեծ ընկերական շրջապատ ու կապեր ունեք, բոլորը ընդունում են ձեզ այնպես, ինչպեսին, որ դուք կաք, էներգիայով լեցուն, ուրախ, պայծառ, միշտ կոկիկ, միշտ գեղեցիկ, միշտ խնամված, հաջողակ, այս բոլորը շատ երկար են, եթե սկսեմ թվարկել, չի հերիքի, բայց կա մի բան, որ ձեզ խանգարում է, որ դուք մտածում եք, որ ես երևի պետք է ավելի վաղ հասակում սկսեի կամ մի բան։ Երբեք չեմ մտածում այդ մասին, որովհետև գիտեք ինչ, ամեն ինչ լինում է ճիշտ այն ժամանակ, երբ որ պետք է լինի, և ինչպես որ Աստված է տնորինում, ամեն ինչ պլանավորած չի եղել, որ ես երգչուհի դառնամ, երգահան դառնամ, այո, շատ եմ սիրել, 7-ամյակ եմ ավարտել երաժշտական դպրոց, առանց երգի, երաժշտության իմ կյանքը ես չեմ պատկերացնում, որտեղ նույնիսկ եթե գործ եմ անում, ես երաժշտություն եմ լսում։ Բայց եթե խոսում ենք դժվարությունների մասին, ես ասեմ, որ ոչ մի բան հեշտ չի լինում այս կյանքում։ Եթե ես հետադարձ հայացք եմ գցում իմ Միացյալ Նահանգներ գալու օրվանից մինչև հիմա, ես անցել եմ դժողքի միջով, ես կասեի դժողքի միջով, և իմ ամենա ողեր իմ թշնամուն չեմ կամենում անցնի այն ճանապարը, ինչով ես եմ անցել, և երկրաշարժից հետո այդ 10 տարիները իմ քաղաքում, և դրանից հետո նահանգներում, այնպես որ քաղցր չի անցել իմ կյանքը, և նաև կասեի իմ ամուսնու հետ, մենք մեջ-մեջքի տվեցինք, մոռացանք մեր անձը և տրվեցինք երեխաներին, մեր ընտանիք ինչ-որ մի տեղ հասցնելու համար, ինչքան որ կարողացել ենք, փառք Աստծո, ես հպարտ եմ, ունեմ չքնաղ երեխաներ, երեք հատ, կարևոր իրենք շնորհքով են, տասերակված են, կարևոր ես իրենց կրթության ենք, մենք իրենց կրթության ենք տվել, իրենք նորմալ մասնագետներ են այսօր իրենց ոտքերի վրա կանգնած, մնաց այդ ճանապարհը իրենք պետք է հարթեն շատ լավ իրենց համար, իսկ իմ երկի մոմենտով դժվարություններ ասեմ, ինձ իմ բիզնեսի մեջ օգնել է երաժշտությունը, ես երաժշտություն ստեղծելը, այդ պրոցեսի մեջ լինելը, գործիքավորմանը մասնակցելը, հետո աշխատել առավոտվանից գիշեր, գիշերը պայմանավորվել, որ գնաս ռեկորդինգ ստուդիո, այդ ամեն ինչ այնպիսի մի ուժ է ինձ տվել, որ ես ուղղակի այս վերջի 10 տարիները իրոք հիմա, որ հիշում եմ այդ առաջի օրերը, իսկապես երազի պես անցել եմ, որտեվ այնքան գեղեցիկ ստեղծագործություններ են ստեղծվել, մոտ 40 երգեր, CD-ների հավաքածու է ստեղծվել,
այդքան տեսահոլովակներ է ստեղծվել, այդ հսկայական եւ էներգիա է մարդու կողմից պահանջում եւ նաեւ ֆինանսական ծախս, որի համար ես չեմ ափսոսում, շատ ուրախ եմ եւ էլի եթե հնարավորություն ունենամ, էլի տեսահոլովակ կնկարահանեմ, էլի կներդնեմ, էլի ինչ որ արվեստագետների պետք լինի կօգնեմ, ներողություն։ Խնդրեմ։ Եվ դժվարության մասին եթե ասում եք, այո, ես շատ մեծ դժվարություններ եմ ունենում էմոցիոնալ ֆոնի վրա, որովհետև այն ինչ որ ես տալիս եմ մարդկանց, պոզիտիվ, շատ բարի իմ կարծիքով, երբեմն ես նման պատասխան չեմ ստանում, որ ինձ ցավ է պատճառում, բայց երևի թե ես է կյանքը սելավի, ինչ կարող ես անել։ Սելավի։ Լավ, այս հետաքրքիր եմ, ես այս դրան եմ պատրաստ իմանալու եւ պայքարելու։ Կոփում է մարդուն, ամրացնում է արվեստագետին։ Եվ պայքարելու, որովհետեւ էլի եմ ասում, սա կյանք է, it's okay, պետք է ուղղակի ժպտալ եւ անցնել առաջ։ Կարևորը դու հասկանում ես ինչ է արվում, ինչի համար։ Դա է կարևորը։ Իսկ եթե հասկանում ես ինչի է արվում, դու կարողանում ես պատասխան քայլեր անել։ Շատ լավ։ Դա է կարևորը։ Ես ուզում եմ խնդրել կարճատև գովազդային դաթար, որից հետո շարունակենք մեր անչափ հետաքրքիր խոսակցությունը, լավ։ Մնացեք մեզ հետ։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. The new management of Vivaldi Florists and Gifts is introducing exceptionally beautiful floral arrangements which will make your special event truly incredible. We offer delivery in all of Los Angeles. We are located at 536 North Glen Oaks Boulevard, Burbank, California. Call us at 818-955-8686. Vivaldi Florists and Gifts. Make your day incredible. Ջահը քեզ մնա, ծերություն դնա, աշխարհը քուչը քեզ է չմնա։ Disco dancer, hey! I am a disco dancer. 1985 թվականից սկսած Երևան Printing տպագրում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net. Երևան Printing. Եթերում հայ շոուն է եւ մենք զրուցում ենք Մեգիի հետ։ Անչափ հետաքրքիր է լսել այն ամենը, ինչ արդեն ասվեց հաղորդման մեջ, բայց ես էլի հարցում եմ։ Ես ուզում եմ խոսենք մի ստեղծագործության մասին, որը կոչվում էր Պատգամ զինվորին, եթե չեմ սխալվում։ Մեկը ցեղասպանության Պատգամ հայության, Պատգամ հայության զինվորի Պատգամը։ Զինվորի վերաբերյալ երգը, եթե կարելի է, ներկայացնեիք, թե ինչ ճանապարհ ունեցավ այդ ստեղծագործությունը։ Զինվորի Պատգամը ապրիլյան պատերազմի ժամանակ է ստեղծվել։ Նվիրել եմ Ադամ Սահակյանի հիշատակին,
Adam Sahakyan-ը մի պայծառ չքնաղ երիտասարդ էր, որ Facebook-ում նկարը տեսա եւ ահա որ ցանը տարա այն մոմենտը, որ ինքը չկա եւ փնտրում էին իրեն եւ այլն եւ հետո պարզվեց, որ ինքը մահացած է։ Նաեւ ասեմ, որ բարերի հեղինակ Հասմիկ Վարոսյանը, որի իմ մոտ 70-80% երկերի բարերի հեղինակը ինքն է, ես իրեն շատ եմ արժևորում, շատ լավ բանաստեղծ է։ Ես իրեն հետ կապնվեցի, ասեցի, շատ վատ եմ ինձ զգում եւ ինչ որ բարեր ունես գրած ապրիլյան պատերազմի, ասեցի, ես էլ եմ ահավորված ու ստեղծել եմ մի բան ու եւ ուղարկել էր։ Ես այդ բարերը կարդացել եմ ու այնպիսի բարեր են, որ չես կարող առանց արտասվել կարդալ, եւ այդպիսի արտասուքների ասենիցից էլ այդ երգն է ստեղծվել մի գիշերում։ Բայց երգը լավն է եւ լուսավոր երգ է։ Երգը լավն է, երգը ստացվել է։ Նաեւ գիտեք, երգի կատարողից էլ է շատ բան կախված եւ պատահաբար ինձ անգեց Առավոտյան Ռազմիկ Մանսուրյանը, թե ինչ ես անում, ասի երգ եմ գրել, ասեց մի հատ նվագի, նվագեցի ու ինքը ասեց, ես կերգեմ այդ երգը։ Եվ երգեց եւ շատ լավ երգեց, թե ինքը լավ երգիչ է, ապեման լավ կերգեր։ Ու ես կարծում եմ, դա էլ է ստացված երգը։ Ես ուզում եմ մեր հովանավորի կողմից գեղեցիկ անակնկալ մատուցել ձեզ, եթե թույլ կտաք։ Իհարկե։ Ահա ընտրեմ այս գեղեցիկ ծաղկեփունջը, այս համեստ, այսպես ասած, նվերը մեր հովանավոր Vivaldi Florists and Gifts ծաղկի սրահի կողմից։ Շնորհակալ եմ։ Ձեզ այն հատուկ է պատրաստվել, երբ հարցրեցին, թե ով է հյուրը, ես ասացի Մեգին, նրանք ասացին, որ Մեգին կամ փիչ է սիրում, ցիրանագույն կամ նարնջագույն, եւ ընտրեցին այս վարդերը, ասեք, եթե հավանում եք ծաղկեփունջը, որպեսզի նրանք շատ գեղեցիկ է, շատ շնորհակալ եմ։ Նրանք համոզվեն ճիշտ են եղել, թե ոչ։ Այստեղ քարտերն են, ես կփոխանցեմ ձեզ, դուք կարող եք դիմել նրանց, նրանք սիրում են ձեզ, սիրում են ձեր արվեստը, սիրում են ձեր երգերը եւ նրանք ունեն նույնիսկ ձեր CD-ների հավաքածուն։ Ինչ լավ։ Այսպես, ես ուզում եմ մի քանի բլից հարցեր տալ, եթե կարելի է։ Թվում է, թե շաբլոն հարց է, բայց ուզում եմ սկսել, թե ինչ է ձեզ համար սերը։ Սերը ապրելու ստիմուլ է։ Իսկ ինչ է երգը։ Երգը, առանց երգի կյանք չկա, իմ կարծիքով։ Ինչ է ձեզ համար կյանքը։ Իսկ կյանքը պայքար է։ Պայքար է։ Պայքար է, որ պետք է պատվով այդ պայքարից հաղթելով դուրս գաս, հաղթանակով դուրս գաս եւ չընկճվես ոչ մի դժվարության առաջ, որովհետեւ պայքարի միջոցով ես կոփվում, պայքարի միջոցով ես ինչ որ մի նպատակի հասնում, առանց պայքարի ոչինչ հետաքրքիր չի։ Շատ լավ։ Այ ես ասեմ, որ եթե այս դժվարություններ չունենայի, գուցե եւ այսօր հաղթանակ չէի ունենա։ Իսկ ինչ է ձեզ համար ընտանիքը։ Ընտանիքը դա հասարակության հենքն է, դա ամենակարևորագույն կետն է յուրաքանչյուր մարդու կյանքում, իմ կարծիքով, եւ ես ճիշտ ասած շատ եմ սիրում իմ ընտանիքը, որի համար ես այնքան բաներ եմ զոհել, շատ, որովհետեւ ընտանիքում ես դու հանգստանում, ընտանիքում ես դու ոգևորվում, ընտանիքն է քեզ ուշ տալիս, քո երեխաները, այդ միությունը։ Շատ լավ։ Եվ եթե այդ միությունը կա, դրսի ոչ մի դժվարություն քեզ չի խանգարի, չինք չի խանգարի, որովհետև այո, ես ուժեղ եմ իմ ընտանիքով։ Վերջ։ Կարելի է ձևակերպել այդպես, որ փաստորեն ընտանիքը ձեր ուժն է, ձեր պատնեշն է, ձեր ամրությունն է, այն հիմքն է, որի վրա հենվում եք ոչ միայն որպես մարդ, որպես անհատականություն, այլ որպես երգչուհի, որպես ստեղծագործող։ Միանշան է։ Անխոս։ Հարգելի հեռուստադիտող, ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել նախ Մարգարիտա Խլղատյանին ներկայության համար, հրավերն ընդունելու համար,
Խորին շնորհակալություն ես ձեզ։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար, Հովհանես ջան, այսպիսի անկեղծ մթնոլորտ ստեղծելու համար, որ կարողանում ես առանց կաշկանդվելու քո մտքերը արտահայտել։ Շնորհակալություն։ Եթերում հայ շոուն էր, մնացեք մեզ հետ։